շնորհակալ եմ, աղբահանություն։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում աղբահանության աշխատանքներն իրականացել են երկու հերթափոխով, ցերեկային հերթափոխի ընթացքում շահագործվել է 44, իսկ գիշերային հերթափոխի ընթացքում 38 տեխնիկա։ Մայրաքաղաքի փողոցների մաքրությունը 6-օրյա գրաֆիկով երկու հերթափոխով իրականացրել են 293 սանմաքրման աշխատակիցներ, որը կազմում է գրանցված աշխատակիցների 91%-ը։ Մնացած 9% աշխատակիցները գտնվում են ժամանակավոր անաշխատունակության և արձակուրդի մեջ։ Փողոցների մաքրությունը իրականացվել է 7 փոշեկուլ մեքենաներով, աշխատանքների իրականացման համար շահագործվել է Բելառուս տեսակի 6, Կատ տեսակի 2 տրակտոր, 8 ինքնաթափ և 24 ջրցան մեքենաներ։ Հաշվետու ժամանակահատվածում ԵԱՍՄ համայնքային հիմնարկի թեժ գիծ հեռախոսահամարին ստացվել է 53 զանգ, իսկ ակտիվ քաղաքացի հարթակով քաղաքացիների կողմից ստացվել է 81 հայտ, որից 13-ը գտնվում է ընթացիկ, 68-ը կատարված կարգավիճակում։ Նշեմ նաև, որ Վիոլա ջուրի ընկերության կողմից կենտրոն վարչական շրջանում 147 դիտավորից դուրս բերված աղբը չի հեռացվել, դիմել են համայնքային հիմնարկին և մեր աշխատակիցների կողմից իրականացվել են սանմաքրման աշխատանքներ, որի արդյունքում տարածքը բերվել է պատշաճ տեսքի։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Կատվալյան, ձեր հաստիքները ստացաք նոր տեսակի մեքենաների համար։ Այո, այսօրվանից արդեն մեքենաները կսկսենք փորձարկել և մոտ օրերս արդեն ամբողջ ծավալով կիրականացնեն սանմաքրման աշխատանքներ փոշեկուլները։ Շատ բարի։ Երևանի